Հացադուլի մեջ գտնվող դատապարտյալը փորձել է կախվել, նրան տեղափոխել են հիվանդանոց, ապա վերադարձրել քրեակատարողական հիմնարկ։ Մարտի 20-ին ժամը 00:15-ի սահմաններում Արդարադատության նախարարության Արմավիր քրեակատարողական հիմնարկում պահվող իր նկատմամբ կայացված դատավճռի հետ համաձայն չլինելու պատճառով հացադուլի մեջ գտնվող կալանավորը կախվելու միջոցով ինքնասպանության փորձ է կատարել, ինչը կանխվել է խցակիցների և քրեակատարողական ծառայողների կողմից։ Այնուհետև կալանավորված անձը զննության նպատակով տեղափոխվել է քաղաքացիական հիվանդանոց, մամնական վնասվածքներ չեն հայտնաբերվել և վերջինս վերադարձվել է հիմնարկ։ Մասնագետների գնահատմամբ, ի դեպ, կալանավայրերում անազատության մեջ պահվողների ռիսկի գնահատման համակարգի աշխատանքը անարդյունավետ է։ Երբեմն ժամկետը, որը նախատեսված է այդ գնահատումը կատարելու համար, հնարավոր է չի պահպանվում, այսինքն այդ գնահատումը կոնկրետ անձանց շրջանում չի արվում, կամ եթե անգամ այդ գնահատումը արվում էլ է, դրան հետևող քայլերը ամբողջությամբ չեն ձեռնարկվում, ինչը նշանակում է, որ մի դեպքում ռիսկը չի բացահայտվում, իսկ մյուս դեպքում, երբ որ ռիսկը բացահայտվում է, կանխարգելիչ համապատասխան գործողությունները անմիջապես վրա չեն հասնում, որպեսզի ռիսկը նվազեցվի։